Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, որ այս ժամանակահատվածում համաձայնեցիք մեզ հետ զրույցին։ Մեկ տարի առաջ այսօր առավոտյան ավելի շուտ դրվելի հիշերը առավոտյան 10-ի ստորագրվեց Չարաբաստի կապիտուլյացիա։ Ինչ տեղ ունեցավ ձեզ մեկ տարի առաջ և ինչ ունենք մեկ տարի անց, խնդրեմ։ Տեղի ունեցավ այն, ինչ տեսնում ենք աշխարհում մեկ, դա ոչ միայն մեր մեծ ցավն էր, այլ նաև մեր ամոթի օրն էր, ամսի 9-ը, մեր խայտառակության օրն էր, մենք դարերով ապրած ժողովուրդը, ազգը, որը միշտ տարբերվել է իր թասիբով, արժանապատվությամբ, ուժով և այլն շատ բաներով, այսօրվա դրությամբ մեկ տարի է մենք խղճացած, մոլորված, ցավներս մեծացած, երաբլուրը մեծացած, դժբախտ, շատ ացան դժբախտ ընտանիքների քանակը, ավիրված, աղքատացած, մոլորված և տարի առ տարի էլ ավելի դեպի վատն է գնում, սա անհնարին է, որովհետև հատկապես անցյալ տարվա կորոնավիրուսի այդ ամիսներից հետո, այդ չաշխատելու, այդ մղձավանջ, այդ սարսափ հետ ամեն ինչից հետո էլ միատել պատերազմ, այսքանից հետո ես չգիտեմ ոնց ենք կարողանում մենք շարունակենք ապրել, ոնց ենք կարողանում, չգիտեմ, երկել, աշխատել մեր մասնագիտության, թեկուզ, շատ դժվար է, շատ, բայց ինչ արած, կյանքը շարունակվում է, մենք ապրում ենք, և ցավը նրանում է, որ գոնե մեկ տարվա մեջ կարող էր ինչ-որ մի չափով թեկուզ մեր կողմին լույս լիներ մեզ համար, մեր ազգի համար, մեր երկրի համար, գնալով ավելի մութ է և գնալով մեր երկիրը փոքրանում է, և էլի են տալիս, և էլի պետք է ստորագրեն, ես իհարկե բացարձակապես հեռու եմ քաղաքականությունից, կան բաներ, որոնք ես չեմ հասկանում, փառք Աստծո, չեմ էլ ուզում հասկանամ, չեմ էլ ինձ պետք չեմ, բայց կա պարզապես, այսպես նայում ես, դու հայ ես, ապրում ես քո երկրում, քո ազգի, քո ժողովրդի մեջ, մարդ եմ, որը տարիներ շարունակ փորձել եմ գնալ ապրել դրսում, էմիգրացիայում, որտեղ երբեք չի ստացվել ինձ մոտ, միշտ էլ գնացել եմ ու շատ վերադարձել եմ, որտեղ ես չեմ կարող նկարագրել ինչպես եմ սիրում իմ երկիրը, իմ ամեն ինչը, դա ոչ միայն հայրենասիրություն է, այլ նաև չգիտեմ ինչ է, ես եմ, դա իմն է, ես ամբողջությունն է իմ ընտանիքի, իմ ընկերների, իմ ազգի, իմ ժողովրդի, շատ ճիշտ խոսակցություն, շատ ճիշտ բաներ ներկայացվեց, Վահրամն էր ասել Սահակյան, որ ժողովրդին հանեցին ազգի դեմ, իսկապես հրաշալի խոսքեր, այդ ժողովրդին հանեցին ազգի դեմ, ես հիշում եմ մինչև 18 թվականը, մենք հայերս, բոլորս միասին համախմբված էինք, բոլորս ղեկավարության դեմ էինք, իսկ հիմա բոլորը ինչ-որ մարդկանց կեսը սրանց կողմը, կեսը նրանց կողմը, ոնց եղավ այդպես, սկսեցինք իրար ատել, ես զարմացած եմ, ինչ եղավ, մեկ տարվա մեջ համել մի բան ինձ համար պարզ եղավ, որ երբ որ առաջներում, դե գիտեք, նախանձը միշտ էլ եղել է, չէ, բոլորս գիտենք, նախանձը առաջել է եղել, հիմա էլ կա, վաղն էլ կլինի, բայց մարդիկ միշտ նախանձողները փորձել են թաքցնեն, չէ, իրենց նախանձը, դե տոտենց պրիմույու չեն նախանձը, հիմա չեն էլ թաքցնում, դուք հասկանում եք, մարդիկ չեն թաքցնում, որ իրանք նախանձում են, իրանք նախանձում են լավ ապրող մարդուն, իրանք նախանձում են խոսքը ճիշտ ասող մարդուն, իրանք նախանձում են խնամված մարդուն, գեղեցիկ մարդուն, սկսել են արդեն մի առ ժամանակ հետո, երբ ես չգիտեմ, և այս ատելության աստիճանը գնալով պիտի որ մարեր և մարդիկ հասկանային, սոտկի ես իմ ստատուսները մի քանի անգամ այդպիսի գրել, որ ժողովուրդ երբեք հասկանալու, որ բոլոր իրար հետ շատ լավ են ույտոգի բարիշել, իրանք իրար հասկանալու են, առուծ ախագնում ամեն դեպքում, այս ամբողջ էտ ամեն ինչի մեջ, մենք այստեղ շատ է, որ ասպայ միր բալշոյ արգեստր, այալի շնյոմ ստրունա, մենք նույնի ստրունա չենք այս ամեն ինչում, մեր խելքի բանը չի, ինչ եք իրար այդպես ատում, այս ամեն ինչը ավարտվելու է, հաստատ ավարտվելու է, կյանքը դարերով գալիս է, բա ոնց եք հետո իրար նայելու, լավ այժմ
դետ եմ ասում, ատում են խելացի մարդուն, ատում են գեղեցիկ մարդուն, ատում են կայացած մարդուն, ատում են ատպահովված, մեր շատ սիրում են ճնշված, նեղված, վատ վիճակի մեջ մարդուն, որ մեղ գան, նրա միջոցով, որ ինքնա հաստատվեն, դեպքեր եղել, չէ, ասենք, դեպքեր ալ, նմիշոր մեկը սիտուա, հայտնի մարդ ընգնում ավատ սիտուացյայի, բոլոր ինչ կան է գրում, վայ, մաղթում եմ կեզ բա լավ բան էիք, որտև վատ սիտուացյայի մա, բայց հետ է լավը լիներ, չէ, բոլորը լավը չէ, երբեք լավը չէ, ես մեն վատը գրեմ, դե, դրանք հենց այդ մարդիկ են, որոնք հենց թուրքին էլ կսիրեն ու խաղաղել կապրեն իրանց հետ, այ այդ մարդիկ, այն մարդիկ են, որոնք, որ կարողանում են անիծել, վատ խոսք վիրավորանք գրել, ասենք երկչույին տեսահոլովակ է անել, հղի երկչույի, տե հայ աղջիկա, հայ երեխա է ծնվելու, ասենք ոչ մոտ եմ իրը, ոչ ծանոթ եմ, չգիտեմ, մեկ էլ բացում է, մեկ է տեսնում եմ սենց սկսում են, թաղելով գալիս են, այ մար դուք չեք ամաչին, բալավ դուք ապրելու եք դեր, դուք չեք վախենում կյանքի բանից, հաջան, դատաստանից, չգիտեմ էլ ինչ ասեմ, ոնց կարելի, լավ մարդը աշխատել է, այն էլ ես ծանր պայմաններ, աղջիկը հղի աշխատով երեխա ունենալու, պետք է ուրախանանք, սաղ գրում են, եկա բատ բաներ են գրում, գիտեք ինչ կան եմ լացում, գիտեք ինչ կան եմ մեն մենակ նայում կոմենտներ և լացում մարդկանց համար, այնց գրողների համար էլ, ասեմ ու սրանք մեր ազգից էի եղել, գիտեք չէ, այն եղերնի ժամանակ էլի տենցների պատճառով ենք մենք այսօրի ինգել և մեզ սպանել են, ու քանի հայ է համախմբված չէ, մեզ սպանելու են, հիշում եք, ասեք ասեմ։ Քանի որ այսպես Ես չգիտեմ, Մարիամ ջան, նախ ոչ հաճախ եմ մեղադրել իմ կոլեգաներին, որ մարդկա ուզում է լուր ապրի, բախենում, անտանիք ունի, չես հասկանում, բայց այսօր այդ օրի չենք, որ այդպես լուր ապրեն, ես էլ կուզեի լուր ապրեի, նենց չի, որ ինձ շատ պետք առանձնապես գալ քաղաքական հաղորդումների, խոսել դրա մասին, որովհետև չէ, որ ես քաղաքական գործիչ չեմ։ Չէ, որ սա քաղաքական պրոցես չէ, մենք չենք գալիս, որ ասենք քաղաքականությունը, բան մեծ-մեծ խոսենք, ոչ, սա արդեն մենք հասել ենք այն օրի, որ թուրքը մեր երկրում մեզ սպանում է, թուրքը ազդանշան է տալիս, այսինքն մի քանի օր առաջ ջրամատուցման աշխատողներին կրակել են, այդ ազգն առանց զենքի մարդու վրա կրակեն, մեր Հունգարիայում մեր Գուրգեն Մարկարյան, եթե չեմ սխալվում, սա կացնահարել էին, քնաճա, այդ ազգի ձեռագիրն է, մենք այդ ազգից ինչ ենք մուրում, խաղաղություն ենք մուրում, ուրեմն նենց չլինի, որ դու խաղաղասեր եք մենք էլ, ես մինչև ես 44-օրյա պատերազմը, ես միշտ ամեն տեղ իմ խոսքում, թե երևի արցազրույցներին չգիտեմ, միշտ ասել եմ, որ ես կողմ եմ եղել, որ արդեն սոտքի ցիվիլիզացիա, բան, եկեք, պետք է հասկացանք, եղել, պետք է չմոռանալ, բայց փորձենք հարաբերությունները լավացնել, սոտքի աշխարհը առաջ է գնում, բայց ես 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ ոչ, թուրքը թուրք է մնում, ոնց որ ասել են իմ պապիկը, տատիկները և ընդհանրապես բոլորը, թուրքը թուրք է մնում, երբ որ մեր կոլեգաները, երբ որ տենց ասում եք ինչի չեն խոսում, մարդ կա չի խոսում, խոսալ չի, մարդ էլ կա գիտեք Միացյալ Նահանգներում ունեն կոլեգ, ես անուններ չեմ ասի, պարզապես ինձ ասեցի լեզեր գորը, որ փոշմանել է, որ կողմա եղել այս կառավարությանը և այլն, հիմա ասում են, դե եթե փոշմանել ես, արի երկու բառ ասա ինտերվյուներում, ոնց որ մենք են գալիս ասում, ասում է, չէ, ես արվեստագետ եմ, ինչ գործ ունեմ, այ մարդ, բա դու որ արվեստագետ էիր, բա խիր ի սկզբան է գնացել դոշեր տա, կամ չգնայր, կամ եթե գնացել ես, բարի եղիր, մինչև վերջ խոսքի տերը լինեք, ոնց որ ես եմ, շարունակեմ միտքս, ինձ առանձնապես պետք չէր գալ քաղաքականության հաղորդումներում, քաղաքականությունից խոսել եմ, բայց գիտեք ինչի եմ գնում, երբ որ կանչում են, ոչ բոլոր,
հազվադեպ եմ գնում, մեծ հարգանքներ ունեմ ձեր եւ մեր շատ սիրելի Անժելայի հանդեպ, կան հաղորդումներ, որոնք չեմ գնում ինչ-ինչ պատճառներով, բայց այստեղ գալիս եմ, գիտեք ինչի եմ գալիս, որովհետեւ երբ որ ես կողմ էի խեղափոխությանը եւ ներկա կառավարությանը այն ժամանակ, ես խոսում եմ, ես խոսել եմ դրա մասին, բայց ես էլի չէի խոսի, ես խոսեցի, որովհետև եղբայրը ստորագրահավաքին Քոչարյանի մասնակցել էր եւ մի ամբողջ ժողովուրդ այլանդակությամբ անեցքով ու վիրավորանքով մեր փաստորեն դուրս է գալիս բանով համացանցով մեր տուն էր մտել, այդքանից հետո ես իմ թե ինձ դա պետք էլ չէր ասում, ինձ պետք է նստեմ, ասեմ ժողովուրդ ջան, այդ թող անեն այդ մարդիկ, ովքեր այդ public et vuskichka baneri unen anthat uzumen Erevan mes pet chi da mes petke gorts anel vortegh chay ima ete yes gortsov zbagvasin e yes gutse eli chgay aystegh gortsov chenk zbagvum phlvel a mer ambogh volorte yes yekel em yes gnum em es verchi yer arten tari u kes yerku tari e gnum em vor martkans vor tsuis tan vor keght vrayits es makrem en keght vor yes երկու տարի խոսել եմ պաշտպաններ, այո, դու պարտավոր ես, եթե դու ժամանակին նստել ես, գովացել ես, բան ես, արի, այո, ես էլ եմ գովացել, բայց հետո տեսնում ենք այս տարիների ընթացքում, տեսանք ինչ դժբախտության ողբի եւ աղետի վերածվեց մեր կյանքը, այդքանից հետո դու ասես ես գործուն եմ, ես արվեստագետ եմ, դու լավ է, այն մյուսները արվեստագետ չեն, որ խոսել են կամ խոսում են, կան մարդիկ, որոնք ընդհանրապես չեն ուզում խոսեն, խառնվել, էդ էլ էդ տեսակի հայերն են, այն ժամանակ էլ են եղել տենց հայերի միջայլոց, էդ արտահայտությունը չէ, որ մենք գիտեք ինչն է մեր խնդիրը, Մարիամ ջան, երբ որ մեկին մի բան է լինում, բոլորը իրար հետ չեն հավաքվում այդ մեկի կողքը, ասում են թող մենակ ցավը տանի, օրինակ ես հիշում եմ ֆիզիկների գարադոկում, որ եղել էր խնդիրը, մենակ ֆիզիկներն էին դուս եկել բողոքում, այն մյուսները չեն գնում իրանց կողքը կանգնել, դա ի՞նչ չի ձևը, պետք է բոլորով կանգնենք բոլորի խնդրի կողքը, գերիների ծնողները հրապարակում են, միայն գերիների ծնողներն են էտրոպեին այդտեղ բան անում, ոչ ոք չի միանում նրանց, կորած մեր անհետ կորած կամավորների, բոլորի ծնողներն են բունտաված անում, ոչ ոք չի կանգնում գողքը, սա իրա թեման չի, մարդը իրա թեմայով, դրա համար լինում է խղճուկ-պուճուր քանակի եւ վերևից ինչ ուզում անում են ձեզ հետ, ախար ոնց կարելի, եկեք իրար պետք է սպայկա լինել, թե ուտի կունք լինել, այն որ ասում են վաղը այդ ուխտը գալու է ձեր տունն էլ նստի, կյանքը ցույց տվեց, որ այդ ուխտը ֆռում է, այսինքն ֆռում է ու իզուր չի, որ երկու տարի առաջ Պաշինյանը ասեց, ինչքան պետք է ասեմ, ես ուխտ չեմ, ասում է, չէ, ես ոչ եմ ասելու, ես ուխտ չեմ, իզուր չի, որ ուխտի անուն ներդրվում, ուխտը սիմվոլ է, չէ, բանի ժամանակ, երերդի ժամանակ, ուխտում դրան դեմ է եկել չոքելա, ուրեմն դժբախտությունը եկավ քո, ու իզուր չի, որ վերջերս էլ Երևանում ուխտեր են հայտնվել, ստրան նկակտը այդ ինչ-որ։ Այս տարանջանում է, հա, դերա դերացանում է պատերազմում, ինձ չի ասնել, դերա դե Սյունիքում է ացուրքում է, ինձ չի ասնել, շշի մատեսներից է գրախում արցախցու վրա, այս տարանջանում է, ինձ չի ասնել, ինչու ակա այս մտնորդը, ինչու գիտացումը չկա, որ թուրքը կամ մեր ուխտը վաղ իրականջուրի դուրն է չոքելու։ Այս դրա մասին էլի ես ասում, ժամանակին ասում էին Արցախը տանք պրծնեք, հինա տվեցիք Արցախը պրծակ, Արցախը այդ որ ասում են դարպաս է, դարպասն է Հայաստանի, ճիշտ էին ասում պաստորեն, դուք հասկանում եք Արցախից հիմա եկան Սյունիք, Սյունիքից գալու են Երևան, Աստված չանի, Աստված մի արասցե, Գոսպոդի Բոժը մոյ, Բոժը ու պասի, դուք հասկանում եք ինչ սարսափելի, ես ձեզ մի բան էլ ասեմ, օրինակ Մարիամ ջան, տեսնում եմ ոնց հա բոլորը սենց փնտրում ենք ոպոզիցիա, որ ով կլինի գաֆերքի մեր երկիրը, այսպես մաններ-մաններ չտան ուրիշին, գոնե եղած ճիշտ է, մեր զոհվածները չեն վերակենդանանա, մեկ է ցավը չենք մորան, չի կարող ասեն, բայց գոնե մեր երկիրը եղածը մնա, ու այսպես փնտրում ենք ով կլինի, որ գա ինչ-որ բանանի, թեկուզ լինեն այն մարդիկ, թեկուզ լինեն այն մարդիկ, որոնք
շատ վատն են, բայց այդքան վատ, օրինակ նախկինների կորցրածը, որ ասում են նախկինները գողացել են, թալանել են, նախկինները թալանել են, ուրա ոչ մեկին չբռնեցին, աչքներս տեսնի, աչք ներկաները բաբշի, այդ եմ ասում, աչքները, բայց եթե թալանել են, խիչ եք բռնում, նստաստեք դրանց, չունեք այդ թափը, կամ էլ չեն թալանել, մի հատ եկեք հասկանանք, որ մեկնա դրանցից, թե միայն են խեղճ ու կրակ դասատուներին բաներին սկզբից գործից հանեցին, աչքփակոցի էլի, ոչ մի էլի ենք խոսել սրա մասին, բայց ես տենց եմ, հիմա ես ձեզ ասեմ, պետք է ասենք, թե խոսում ենք նախկին և նախկինների թալանածը, եթե դաժը թալանել են, հնարավոր է վերադարձնել, ստանալ, հետ ստանալ, վերցնել, դատել, իտակ դալի, չէ, բայց իրանց թալանածը հնարավոր չի վերադարձնել, իրանց արածը այն դժբախտությունն ու աղետը, որ իրանք բերեցին մեր գլխին, մեր երկրի գլխին ու շարունակում են բերել, այս ամեն ինչ է, դա վերադարձ, դա նիպապրավիմը, понимаете, այնպես որ թող չխոսեն, ինչքան էլ վատը լինեն նախկինները, հազար միլիոն անգամ իրանցից լավն են, որովհետև նորից եմ կրկնում, քիչ շատ անգամ ասել եմ դրա մասին, էլի ասեմ, նախկինների մեջ կար թասիբ տղամարդային, մարդիկ իսկապես աշխատող, շատ լավ մարդիկ կային, կային լիքը աբորիգեններ, նաև ով չգի, իսկ ո՞ր ժամանակում չի լինում, ո՞ր մեկի ժամանակ չի լինում, կարելի է չէ՞ կանա հասկանալ, բայց այդ մեր բանը, այդ չխոսեմ, եկեք թեման պատի փոխին, գժվել կարելի ապուստին։ Իվերջո օրինակ քովի վրա, այսօր երեք երեկվա Իշխանասարում հայերի և ադրբեջանցիների միջև ձեզ չեն թողել, որ ադրբեջանցիներ, որպեսի մեր իսկ տարածքում հայ զինվորները ամբրաշինական աշխատանքներ կատարեն, որովհետև առջևում զինվոր է, մարդիկ զինվորը պետք է պայմաններ, իր զինվորը չպետք է իհարկե, պետությունը պետք է պայմաններ ստեղծել, բայց զինվորն այսօր զինվորի վրա է մնացել, որի համար տարածք ստեղծի, որ կարողանանք այսինքն դիմակայել, կարծում դուք տեսաք այդ տեսանյութը, որ տարածքներ թե ինչ պայմաններ ունեն հայ զինվորը դիմակայելու շամուն, ռուս խաղապահներն են մեր ռոլի վրա, երեք երկրի ներկայացուցիչները խաղում են, որպեսզի թշնամի գժվել կարելի, այդ եմ ասում, մեր այն հասի բարժանապատվություն, այդ ամեն ինչ եղավ, գիտեք ինչի ենք նմանվել, մենք այն քիչ առաջ խոսեցինք, չէ Մարիամ ջան, որ կան ամուսիններ, որ ամբողջ կյանքը ծեցված, դաժան տանջված կինե, ծեցված, վատ ապրել, ամեն ինչ, բայց ինքը այսպես էր անում իր ամուր հանկարծ չբաժանվի, իր ընտանիքը պահպանում է, այս մերոնք են, այս մեր ազգնա տենց դարել, մեր ժողովուրդ են տենց դարել, ստրանը եկակի դա, то есть մեկ տարի առաջ մենք ինչ-որ բաներ էինք խոսում, այսօր էլ տեղացնելա, սրբվ է տարվել ու դեռ նստած խոսում ենք, եւ օպոզիցիայի մասին չավարտեցի միտքս, գիտեք ինչ, ես որ Ֆրանսիայում էի ապրում, մի անգամ Ստրասբուրգում էի, քաղաք ման եմ գալիս, խանութ էի գնացել, ուրեմն իմ աչքի առաջ տեղի ունեցավ գողություն, դե գիտեք, Եվրոպայում գողություններ անում են, աչքիս առաջ տեղի ունեցավ կոնկրետ գողություն, երիտասարդ աղջիկը վաճառողը կանգնածա, իր աչքի առաջ և իմ աչքի առաջ, տղայա, երիտասարդ տղայա, ինքը շատ լուրջ գողություն անում, վերցնում այդ բաները, պոկում ա, ես այսպես մոլորված նայում եմ, ու այդ աղջիկները այդպես նայում, ու գիտեք ինչ տեղ ունեցավ, սենց մի հատ հայացքա գցել վաճառողին, սենց որոզի մտքի մեջ երևի խուշ նայլանդակ ու չի նայում, հիմա մեր ապոզիցիանը, այսինքն տեսնում են ինչ արվում, Փաշինյանը ինչ անում, բայց հայլանդակի մեկը, բայց բան չեն անում շտոտը, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, մի ուժ էլի, իսկապես այդպես է, մի հատ Փաշինյան որոշել է մեր մենակ նստի այնտեղ, ու մեր երկիրը այսպես ծախելով իրանը չի էլի դա տենց, ուրիշի եղած ապրանքսես վերցնի բան անելով, ուրիշների ազատագրակած բանը, սենց ոնց որ բրդուճի պես, ոնց որ անում այս սենց վերցնի տա ուրիշներին, ոնց հա լինում, մի ուժելի, չէ իսկապես այդպես է, մենակ Փաշինյանի որոշումն է, չկա մարդ, որ ասի, տղա ջան, սա մեր երկիրն է, սա այս ուրիշների ազատագրած երկիրն է, մենք հերոսների միջոցով, մենք մեր տղաների արյան միջոցով տարիներ շարունակ վանարդու, ոնց կարելի է տենց հեշտությամբ թեթև, ես ձեզ մի բան էլ ասեմ, մենք ունենք մարդիկ այլ ժողովրդի մեջ, ոչ թե ազգ, այլ ժողովրդի մեջ մարդիկ կան, որոնք իրենց այդ երկու կոպեկի համար, որ հեսա թուրքը կգա կեժանան ամենի, չարաչար սխալվում եք, մեր ալիգարխները թուրքից առնելու են Էժան, ձեր վրա թանկ վաճառեն, ոչ մի փոփոխություն ձեր կյանքում չի լինելու, երբեք չհավատակ, որ այսինքն թուրքից դաժը կարող է, այո, Էժան պայմանավորեն, բայց առնելու են իրանք բերեն հայի վրա թանկ ծախեն, այդպես էլ լինելու է, իրանք մտածում են միամիտ հեսա դրախտ է լինելու, հեսա ու է դրախտ է լինելու, այդ օլիգարխների առաջին նրանց են մարտել նաև
Իհարկե։ Իհարկե, ես ուղղակի զարմանում եմ։ Դրանք վայ ինչ են մտածում, այսպես դրել են կապիտալներ եւ այլն։ Բա չեն մտածում, մի վարկյանում կարող է, ոնց որ եւ անում են, էլի իրանք իրանց ձեռագրում, ոչ չեն վախենում, կամ պայմանավորված է երևի, կամ էլ եթե պայմանավորված է, լավ, այդքան հավատում եք Թուրքին, ես չգիտեմ, կամ էլ երևի ես չգիտեմ, ես ուղղակի ուղեղս ոչ մի ձև չի, կամ էլ երևի հանգիստ են, որ լավ կլինի, գուցե մենք էլ իմանանք հանգիստ լինենք, որ չեն տա Թուրքին ի վերջո։ Սա ոնց կա, Թուրքը օր-օրի ավելի հաճախ են դա, եւ իմացա, որ Ալիևի բանն է, Ախրանայից է անվտանգ։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Շիմ էր Ալիևը, եւ 5 մետր հեռավորության վրա Թուրք ազգերը իջել է քաղաքից։ Ուրինք ասել։ Չգիտեմ ադրբեջաներենով, ես ինքս։ Այո, էլա ու գրակելա 1-2 մետրից, դա։ Սարսափի ինչ ասեմ, ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ, ու մենք այսպես ապրում ենք Սուսուփուս, հələ ուխտը չի եկի հաս Երևան, հա, հələ չի եկի Կոմիտաս, թե ինչ կարա լավ այդպես դին։ Որիս կապան ճանապարհի վրա ասի երկաժամանակ ադրբեջանցիները ոստիկանական անցեկետ են դրել, սյունեցիները ովքեր գալիս են, արիվրաքին ճանապարհի առաջ, գրունտային, Փաշինյանները ես կապանները այդպես շատ են ասում դեպի ինչ են։ Խի դու նրանով գնար, եթե ապահով ա, ասում ապահով ա, չէ, բա ինչի ինքը չի գնում այդ ապահով ճանը։ Ասում ա ադրբեջանցիների անցակետը Հայաստանի վրա, չէ, իրենց Խելագարվել կարելի է, ես ուղակի չգիտեմ ինչ ասեմ, բաներ կա, ես ինձ շոկի մեջ եմ, մեկ էլ գողից մեկ էլ գրում են, լավ կլինի, արվեստով զբաղվեք, ոչ թե քաղաքականությամբ, ուրեմն արվեստ նախտի լինի, որ զբաղվենք, երբ որ չկա պարապությունից, այո, սկսում ենք սենց բաներով զբաղվել, երկրորդն էլ քաղաքականությունով չենք զբաղվում, մի վախեցեք։ Երբ որ այն ժամանակ Փաշինյանին էինք պաշտպանում եւ հեղափոխության կողմն էինք գրում էին թերթերում, ես իմ Հարմինե Գրիգորյանի դիպուկ եւ կոշտ գրառումը, «Почему то можно, когда Пашинян ես պաշտպանում, можно քաղաքականությամբ զբաղվել, բայց հենց դու Փաշինյան չես պաշտպանում»։ Քեզ ասում են, ինչու ես դու շատ լավն ես, երբ որ քաղաքականությամբ չես զբաղվում։ Այդ երկյակի ստանդարտները, նայեց, դա շատ ամոթ է, պաշտպանել միայն իրանց մարդկանց, ովքեր իրենց են պաշտպանում, ամեն տեղ, ովքեր իրենց են պաշտպանում, լավ լինել դրանց համար։ Ես չեմ կարող երբեք մոռանալ, մինչև պատերազմի կորոնավիրուսային այդ 10 ամիս, այդ սարսափելի 10 ամիսները, երբ որ ոչ մեկը չէինք աշխատում, ընդամենը մի անգամ 68,000 դրամ էին տվել, է չաշված բանկեր, բան, որ խոսք էին տվել, կամ դաժե նույնիսկ բանկերին մի բան չասեց, որ ստոպ դուր ես մարդկա, մարդի փող չեն ստանում, որտեղից վճարեն այդ ամեն ինչը։ Մի խոսքով այդ բղձավանջից, այդ ամեն ինչից, այդ այլանդակություններից հետո իրանց այդ պայելը, երբ որ մենք չենք երկում գալիս էին, ասում են միկրոֆոնն է վիրուսա տարածում, երկիշներին արգելել էին, ինչ մեկիջ այլանդակություններ արեցին այդ պիրուդը, բայց իրանք իրանց մարդիկ կլաբերում աշխատում էին, դժում էին եւ այլն։ Իրանց արդները կար, այսինքն իրանց ամեն ինչ կարելի է, ով սրբացում է իրանց, լավ կլինի, ամոթ, նույնիսկ ամոթ է այն մարդկանց, ովքեր պետք է այդ մարդկանց սրբացնեն, անուն նրա, որ լավ ապրեն։ Սուտքի դուք հայ եք, մի մոռացեք։ Բաներ կա, որ չգիտեմ, երևի Աստծո անունը տալը արդեն բան չի դարել, որովհետև ես գրեցի իմեջում, որ սա միակ երկիրն, առաջի քրիստոնյա երկիրն ենք, քրիստոնեության առաջի քրիստոնեություն ընդունած երկրի ղեկավարները անաստվածներ են, ասես բանով կարար տեսնել, ով կարող է երբևիցե մտածել սրա մասին։ Հակա, հասկանում եք, տոյս այն որ նենց բաներ ա լինում, մեկ-մեկ մարդ, գիտեք, շոկ ապրել կա, մեկ-մեկ այսենց բերանը պատ անգնում, այսենց է սլնում, որ կգար օր, երբ որ այդ մարդկանց, որ դու մեծ արել, աստված ացրել ես, այսենց բան կա, ոնց գետինն ենք մտնում, լավ, դրա համար էլ նորից եմ ասում, գնում ենք, խոսում ենք, որ ցույց տանք, որ գիտեք, վախտին, որ խոսեք, այո, դուք էլ եք պարտավոր խոսեք, բայց ձեզ գուցե 20 հոգի լսել, հավատացել, գնացել է Փաշինյանը անդրել, այսօր դու դեմ ես, թող մի 18 հոգի էլ քո ասա հիմա այսօրով քո ասածով գնա բանանի իրա խոսքը ասի, մի քիչ բան ունեցեք, եւ մեր, ես ձեզ մի բան եմ ասեմ, ես չգիտեմ վաղում իսօրը ոնց կլինի, հույս ունեմ, ես լավատես մարդ եմ, ամեն դեպքում միշտ լավն եմ մտածում, լավն եմ տեսնում, ոնց էլ լինի մեր գոլեգաները, պատկերացրեք, նույն այն մարդիկ, ովքեր միշտ կան, իրանք դեզ միշտ կան ամեն տեղ, ստեղ լավ այդտեղ են, իրանք այդտեղ է լավ, էլի իրանք լինելու են, ինչպես ով
Հա, լարավարական ընդհանրը, հա, էլի տենց ազուրս գալիս։ Բանա, ով որտեղ իրանք միշտ կան, այդ նույն մարդիկ են, իմ ես մենք իրանց բոլորս ճանաչում ենք, իրանք էլ գիտեն, որ մենք իրանց ճանաչում ենք։ Ինչ պրոյեկտ լինի, իրանք միշտ կան, իրանք միշտ լինելու են, այդ տենց մարդկանց պատճառով է, որ գալիս է օրը, ղեկավարներով չեն մնում արվեստագետի, թռնում են մյուսների կողմը, պինդ բան մարդիկ ա պետք իրանց ունենար, որ արվեստագետի անունն էլ չընգնի, ոնց ա, չէ, մտավորականին ձեր են առնում, որովհետև իրանք այո ամեն տեղ, որտեղ տակատեղ են հարմարվում, հայտնվում, իրանք միշտ են լինելու են այդ մարդիկ, դաս լինի հաջորդներին, որ տենց մարդկանց, նվիրված մարդկանց է պետք պահել իրենց, նվիրված մարդկանց, հայ սիրող մարդկանց, ոչ թե այսպես բանիպես թրվրան այստեղից ընտերը, ընտեղից ընտերը, չի կարելի, բաներ կա, որ մի քիչ դաժը ամոթել ա շատ Երևալ այսօրվա պրոյեկտներում, որոնց ղեկավարները այսօրվա ղեկավարները, լուրջ եմ ասում, այդ կամ բան։ Խաղի պայմաններով գնահատությունների, այսօր ձեզ խորհրդարանում կծեցեն, ձեզ խորհրդարանում կիջեցնեն անդորներից, ազգային ժողովի տրված պատգամավորի նկատմամբ այսպիսի վերաբերմունք կդրսևորեն, ձեզ կխայլոյեն, ձեզ ամեն ինչ կմեղադրեն, որովհետև կայն մոլորդը, կայն իրականությունը ինչին մենք ապրում ենք, երբ օրավոր պետք է դուրս գալ փողոց կանգնեցնելու այս ընթացքը։ Հիմա դիմությունը նախաձեռնում է այսպես փողոցային պայքար։ Ինչ է կարծում, այստեղ նաև ժողովուրդը չպետք է արթնանա դիտակցելով, որ Իհարկե պետք է արթնանա ու կապ չունի ում հետևից գնան, ովքեր ոտքի են կանգնում, ովքեր շատ են, պետք է նրանց հետևից գնալ։ Ես էլի եմ ասել ձեր մոտ հարցազրույցներին, պետք է միախմբեն, համախմբեն բոլորը, այսպես մենք մեր կուսակցությունով ես մեկը իրանց չի կարելի տես, դրամ այլ նրանք տեսնում են այդ բանը, որ համախմբված չեն և նրանք են առաջին լինում միշտ, նրանք են ամեն տեղ իրանց վրա, այսօրվա դրությամբ նույնիսկ են, որ երեսով են է տալիս, երեսով են տալիս, ասում մեզ ընտրել են, երեսով են տալիս դա, իսկ հիմա նաև թեկուս սոց ապրոսը, որ նայում ենք հեռուստատեսությամբ, ասենք համացանցով լինում է սոց ապրոս, ոնց էր առաջ, բոլորը Փաշինյան էին ասում, հիմա ընդհակառակը, մարդիկ երևում է արդեն, չեն բանանում, չեն կարող այնքան մարդ ընտրել, որը կգովա իրանց, հասկանում եք, դրա համար արդեն պարզ է, բայց ուղղակի մարդիկ շատ մարդ չեն կարող լինել, չեն կարող 18 թվի քանակի չափ լինել, որովհետև նախ այդ մարդիկ, շատ մարդիկ մահացել են մեր զինվորները, մեր երեխեքը, շատ մարդիկ ինվալիդ են դարձել, շատ մարդիկ դժբախտություն իրանց այնքան ծանր օր ունեն, որ իրանց օրով են ապրում, հազիվ հասցնում են, ամեն մարդ չի, որ կարող է գնալ մի զինգ, մարդը տարբեր բաներ է, թեկուզ քիչ մարդկանցով, բայց պետք է, այո, պետք է հավաքվել և ճանապարել այս իշխանությանը, ես չգիտեմ ճանապարել, վրընդել, ոնց կարելի են նստել ու սենց նստել ու նստել, նախկիններին էինք ասում, նախկիններին լավի արժանապատվոր են հեռացան, չէ, այս ինչ էր, այսքան դժբախտությունից հետո կարելի է մնալ ու նստել, որ էլի դժբախտացնեց, խելագարվել կարել է, մեկ ոտով էլ չոքում է, ասեց ենք ին, ասմա, մեկ ոտով խես չոքում, երկու ոտքով պետք է չոքես տեսա համա ընձացում, ես չգիտեմ, բաներ կա, որ կժվել կարել է, այս մեր նորից եմ ասում, նենց չի, որ բանը, բայո պաշպանել ենք, ուզում ենք լավ լիներ, տեսնում ենք նախկիների լիքը տականկություններ, ուզում ենք երկիրը հետ բերենք հրաշալի բանը, բայց տեսնում ենք, որ այսօր այք ես բան, ես խապկա, մարդիկ, եկել են ղեկավարության մարդիկ, որոնք ապաշկարա քեզ խապում են, նայում են, ասում են, այսօր մի բան են ասում, վաղը հաջորդ օրը ուրիշ բան են ասում, պրիչոմ առանց ներեղություն խնդրելու, չեն ասում, կներեք, մենք սխալվել ենք էլի մարդես, ներեղություն են չէ մարդու, մեծ մարդու բան կարողանաս ներեղություն ասես, կարելի այդքան խապ սուտ լսել, ես օրինակ չեմ սիրում ստա, ատում եմ ստախոս մարդկանց, և ես ինքս սուտ չեմ խոսում, ուղղակի խելագարվել կարելի, երկրի առաջի դեմքերը ամեն օր սուտ են խոսում, ամեն օր,
Եվ մեկ տարի առաջ օր-օրի ավելի բան էս լինում։ Գնալով ավելի, այս կարար չէ մեկ տարի առաջ թեկուս պատերազմից հետո, այդ դժբախտությունից հետո մի քիչ կյանքը լավանալ, իսկ այս թանկությունը, այս ամեն ինչը, գնալով վատը ամեն ինչը, գնալով այս արտադիր ինչ-որ բաները, գնալով կյանքը ավելի վատանում է, ոնց որ հասկանում եմ, մարդ մահանա, մեկ տարվա մեջ տեսա մարդիկ, որոնք մահացող մարդու վրա ուրախանում են։ Սա մենակ մի սխիլագարվել կարելի, մենակ ուրիշ ազգերում էլ կա տենց բան։ Ուրախության հայտական կա, ուրախության սմայլի կա դրա, ասենք նարոդն է, արտիստն է, հայտնի մեր դերասանը, որը ես ուղղակի չեմ ուզում հենց հիմա իր անունը տամ, որը մահացել է, սա ուրախ բանը գրում, ուրախության, հենց բարեր են գրում ուրախության, վայ, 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 ես գիտեք երկու տարի առաջ զոմբի էին ասում այդ մարդկանց, դրանից մեկ տարի անցավ ժեխ էին ասում, որի համար պատել, այս ինչ մեզ սպանում են, եկեք մեզ ժեխ են ասում, այսինքն դուք այդքան այլանդակ բաներ, որ ասում եք, ոչինչ, բայց ժեխ բառը ձեզ, որ ասում են, դուք նեղմ եք, վաղը մյուսը ժեխն էլ ա կոմպլիմենտ դառնալու ձեզ, զոմբին որտեվ ավելի նորմալ էր, ես ուղղվող էր, ժեխը, ես վաղը մյուսը նորից եմ ասում, դա կոմպլիմենտ է դառնալու, դուք հանցակից եք, բոլորդ լինելու վաղը միսորը այս ամեն ինչին, որովհետև առաջի դեմքերը երկրի ենպես սիրում պլստալու են այս ամեն ինչից, դուս գան դուք եք մնալու եմ, մենք ձեզ ենք ասելու, թեն ձեր էրեսին, պատասխան եք տալու, նենց որ ձեզ բոլորդ պահեք չապերի մեջ, այդ այլանդակությունները, որ գրում եք մահվան վրա ուրախանում եք, սա մեր ազգի մարդիկ չեն, դրանք են մարդիկ են, որոնք հեշտ կապրեն Թուրքի հետ, եկեք կատրած զտ ենք, բան անենք, տարանջատենք, բաժանենք այդ մարդկանց, այդ վատ խոսող, վատ ուրա, վատի վրա ուրախացող մարդիկ, դրանք հայ չեն, դրանց պետք է զտել, թող դրանք ապրեն Թուրքի հետ, թող գնան Թուրքիա, մենք մնանք մեր Հայաստանում, ուրիշ տարբերակ չեմ տեսնում ես այս ամեն ինչից։ Շնորհակալ եմ, Նիկոյան, այդ մտածելիք կա, որ մենք ամբողջությամբ ներկայացրեցիք այն ուղղությունը, ինչով մենք այսօր կանք։ Շնորհակալ եմ։